Պատճառ-հետևանքային կապերին անդրադառնանք, դե եթե կան այսքան հանճարեղ իմաստուններ, ահավասիկ, վառ ներկայացիչ, հենա ինչի եք այս մարմինը պահում, փող եք ծախսում, մարդիկ գաղտնա լսում են, բյուջե, հենա նստեք իմաստուններով, վերլուծություն արեք էլի, բրծեք, ինչ ինֆորմացիա, ինչ ծառայություն, իմաստուններով նստեք որոշեք, այս մարդուն էլ ուղարկեք մարդու իրավունքները կպաշտպանի, մինչև այդ մարդու իրավունքներով եք զբաղվում, ողբալի իրավիճակա, պարոն Ալեքսանյան, ձեր հարցնի պատասխան ասեմ, եթե ձեր հանձնաժողովը 3 տարի ճգնելուց հետո երկներ եւ զեկույց ունենար, զեկույց չունի, որովհետեւ այդ թղթի տակ ընդամենը 4 հոգի ստորագրած 11 հոգու Հարգելի գործընկերներ, ուրեմն ասեք դուք չնչատի, դուք ձախողել եք 4 հոգի ստորագրություն կադրատա, իջեցրեք, լրություն պարոն Ալեքսանյան, պարոն Ալեքսանյան, լրեք միակ, 4 հոգով ձախողել Պարոն Խաչատյան, այս ամեն ինչը սկսեց նրանից հետո, երբ որ դուք բարձր տոնի մեջ սկսեցիք բղավել, մի բղավեք, հանգիստ տոնով ելույթ ունեցեք։ Որովհետև ձախողված է այդ փաստաթուղթը։ Հիմա մյուս խնդիրը սահմանազատման հետ կապված, պարոն Ռուբինյան, այդ սարեր ձորերը, որ ասում են, մի խելոք մարդ է ասել արտասահմանում։ ՀՀԿ-ն էլ դա արձանագրել է ներակա նախագահության կողմից ուղեցույցում, թե ինչպես պետք է իրականացնել սահմանազատումը, որ եթե կան սարեր եւ ձորեր, այդ սարեր եւ ձորերի շրջանցելու խնդիր կա։ Բայց այդտեղ հարցս լրիվ ուրիշ է։ Սահմանազատման հետ կապված։ Ասում էինք պետք է լինի 75 թվի գենշտաբի քարտեզը։ Բայց այդ ինչ եք փոխարինել իրա, փոխանակել իրա հետ։ Մյուսը սելայնակիցներ։ Ձեզ Նիկոլ Փաշինյանը ուղղակի շանտաժի է ենթարկում։ Ասում է ես չլինեմ, կլինի պատերազմ։ Այսինքն ինքը ներսում չունենալով լեգիտիմություն, հասկանալով իր գավիժող հեղինակության եւ աջակցության մակարդակը, ասում է ես չլինեմ, կլինի պատերազմ։ Այսինքն Ալիևը նստած ասում է ինչ ուզում ալնի, եթե հանկարծ փորձեք իմ են եղբոր ու մեկ միասին մրցանակ ենք ստացել, իրան եթե չընտրեք, ես կռիվ կբերեմ։ Սելայնակիցներ, ձեզ խափում են, կայուն, արժանապատիվ խաղաղության համար Նիկոլ Փաշինյանը պետք է գնա տուն։